Թեժ գծի հերթականը հազանգով եղանք Վանաձորի Աբեղյան փողոցում, որը լոռի ջրմուխկոյուղու իրականացրած աշխատանքներից հետո Դորոժնիկ ընկերության կողմից կիսով չափ է ասֆալտապատվել։ Անբարեկարգ հատվածի բնակիչները նշում են, որ անձրևաջ ջրերը հոսում են իրենց նկուղ, ինչի արդյունքում նկուղն ու ամբողջ տան պատերը քանդվում են։ Բազմիցս դիմել են պատկան մարմիններին, ովքեր հակասական ու անորոշ պատասխաններ են տվել։ Երկօրից գնացել եմ օֆիս։ Իրանց այդ Դորոժնիկն ասեմ, ինչ են ասում։ Գնացել եմ, մեզ մարդիկ պատճառաբանում են, որ ֆինանս չունենք, այդքան էլ զորի հայթայթել ենք, ասի դատարան դտալ, ասին դատարան ես գործ չունես, ինչա պետք, ասի ինչա պետք, պատս փուլ է եկել, խիչ եք անում, թե ցեմենտ կարձենք, ավազ կարձենք, ավազ արգեցի շիբին էր, հրե փողոցն է փռել, մի մեշոգեց ցեմենտ, դրանով էլ պատը երեքան անդած վերածածա։ Իրաս տված գծած իրն էլ շանց հետ տվա, պեջատաց, հրետանը, կարա բերեմ շաստապ, ասմ այդ ստիս թուղթը ասմ, ասյարա, այդ ձեր տված թուղթը չի, թե հա, այդ ձեր պեջատնա, հա, բայց գիծը դեսը տեր գինալ, խի դեսը տարակ, ասմ այդ հենց սնես տվել է, որ դու ջուր են, ջուր ունես, որ ջուր ունես ասմ, ասմ բայց թուղթն ուր եք տվել, ես պեջատը, գծադիրը, այդ թենց էր պատասխանում։ Քանման աշխատանքները մեկնարկել են 2011 թվականի հունիսին, այդ ժամանակ էլ բնակիչներին խոստացել էին ավարտելուն պես փողոցն ասֆալտապատել ամբողջ երկայնքով։ Երկու օր առաջ ավարտվել է վերականգնման գործընթացը մինչև Աբեղյան 47 տան մոտ։ Սերյոժա Հարությունյանը Դորոժնիկ ընկերության աշխատակիցներին չի կարողացել չակերտավորածած համոզել գործն ավարտին հասցնել։ Նրան տարածիորեն պատասխանել են. անգամ 1 մետր ավելի ասֆալտապատելու համար մեր գրպանից են գումար դնելու։ Ով էր տիաս, փողոցի կեսլան են, կեսը չան են, թեց բան որ դիակը, ասմում մի տարին անցելա, ուժը կործերելա։ Ես հենց սաղ ասվալտ այլել է, մի քան անդվելա փողոցը, ես իմ քանի տարվավ, մի 30 տարի կլի, որ հմի մեր տներն ականդվում։ Գալիս են կեսը։ Մեր տներն ականդվում։ Գծագրով նախատեսված է նաև փողոցի վերջնամասում կառուցել ջրատար դիտահոր, ինչը ևս հավանաբար ֆինանսական միջոցների բացակայության պատճառով չի կառուցվել։ Բնակիչները պահանջում են, որ փողոցի ամբողջական բարեկարգումն ավարտին հասցվի, քանի դեռ անձրևաջրերը լուրջ վնասներ չեն հասցել իրենց տներին։ Ես խնդրեմ եմ, որ փողոցը սարքեք, պադվալները ջուր են թափում, ներքի ռյադը ապրում ենք, ինչքան անձրևաջուր է գալի, թափում է պադվալները, ցավդ տանի։ Ինչի փողոցը ծայրել ունի, վերջավորություն էլ ունի, գալիս են հասնում ինտերկապի մոտ ու հետ են դառնում, ըստեղ ոչ մի բարեկարգում չեն անում։ Սյունե Ամիրխանյան, Կամոծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։